Ողջույն Factor TV-ի յուրաքանչյուր քաղաքագետ Ստեփան Գրիգորյան է բարձες։ Պարոն Գրիգորյան, դուք ինչի՞ն եք նական արդյունք եք առանձնացնում Եվրամեծալ ռังքներ Հայաստանի հարաբեություն վերջին հանդիպումից Հայաստանի արդ կորսնախարարը այն այսպես քննարկումների ֆոնին, որ փողը քիչ էր եւ այլն, ասում էր, սա կարևոր հանգրվաններ, երակողմ գործակցության, այսինքն հա ո՞չ սկիզբն է, ո՞չ էլ վերջն է, ի՞նչ է մտածում եւ ի՞նչ կարանացնասնեք։ Շնորհակալություն դրավերի համար։ Անհախ ուզում եմ ասել, որ ես տեսնում եմ շատ է շարկումը արցունքները մեծ էին փոքր էին։ Հիշու՞մ եք մինչեւ ապրելի 5-ը մի քանի անգամ ես ասել եմ Արցունքներ միանշանակ կլինեն դրական, բայց եթե մենք ուզում ենք շատ մեծ արցունքներ, պետք է հայտներ գայցնենք եվրոմեյոցյան օրինակ անդամակցության mm. կամ ի պաշտոne հայտարարենք, որ մենք սկսեցինք դեյյուրը դուրս գալ հապկից։ Մեկ երկու ես ձեվենք այլ մի քੁੱցը ավել եմ մեծ արցունքներ կլինեինք, բայց Այն ամեն անի փարթ արդյունքները շատ լուրջ են ու ես շատ մտահոգված եմ որ նսեմացվում են այդ արդյունքները։ Այո, շատ մենք սпасում էինք, բայց ես ըտնում եմ, եթե անենք այս երկու քայլերը, որի մասին ես ասացի։ Բայց այն ամեն անի եւ Եվրոմիությունը, եւ միացանակները պատրաստ էին աջակցել ու աջակցեցին։ Ուրեմն արդյունքները լավն էին, հիմա կթվարկեմ, բայց այն ամենի փողի մասին ուզում եմ ասել։ Գիտեք Մեր հիշողությունը քաղաքական շատ թույլ է։ Ուրեմն 2 տարի առաջ Եվրոմեյությունը որոշում ընդունեց Հայաստանին տալ 2 միլիարդ 600 միլիոն դոլար կամ 2 միլիարդ 600 միլիոն եվրո։ Ա մոտավորապես 60% ղրանտային ծրագրեր են, մի մասը դա ինվեստիցիան շատ փոքր տոկոսով։ Դուք գիտեք, մենք ինչքան կարողացանք Մարսել այս երկու տարվա մեջ։ Միայն 0.5 միլիարդ դոլար։ Ուրեմն գիտեք, սпасել, որ մենք կտային, ասենք 2-3 միլիարդ, երբ որ այս փողը մենք չենք կարող, չեն կարող Մարսել, դու ծիծաղելի է, էլի։ Ուրեմն, ստեղ մենք նաև պետք է նայենք։ Ա ինչի է դեկապված, որ մեր հնարավորությունները, հյուրությունները ասենք ընկալել մբռնել այդ ակցցությունը որ ցածր է այդ անպայման պետք է ուսումնասիրենք օրինակ դու գիտեք միջին եւ մաներ բիզնեսի համար նախատեսում էին մեծ գումարներ մի մասը գնաց այդ 5 միլիարդը որ օկտագորցեցին դրան գնաց 100 միլիոն թե 200 միլիոն հարց եմ տալիս բայց նախատեսված էր 600 միլիոնը այդ 2-ը 600 միլիոն դոլարի 2 միլիարդ 600 միլիոն դոլարից 600-ը միջին մաներ բիզնեսի։ Հիմա բացատրեմ ինչի հետ է կապված։ Եվրոպացիքեր որ փող են տալիս ծրագրի դիմաց։ Բերում է ծրագրերը փողը տալիս են։ Հասկանու՞մ եք։ Նույնը կես միլիարդ դրամի չմտնում է, հիշու՞մ եք Հյուսիս Հարաֆի Հարաֆային մասը այդ Սիցիան Կաջարան այս մասերը։ Ու Միմասը փողի պատրաստ կա, բայց մենք ծվեցինք իրancs այդ պլանը։ Նորդուր այդ process-ը գնում է։ Միտքս ինչում է, շատ կարևորը որ մարտիկ հասկանան։ Այդ 270 միլիոնը, որը շատերը համարում են փոքր գումար, բայց այդ գումարը չիը չի ծրվում տա, չի որպես նվերն է։ Այս սխալ են հասկանում ยุโรմիության խաղի կանոնները։ Ավելին ձեզ ասեմ, այս 200 միլիոնին կգումարել էլի այդ էլ կամը, բայց իրանք ասում են բերեք, ու շատերը ավարտում եմ այս հարցին պատասխանը, դա շատ կարևոր է։ Հիշում եք այդ ելույթում Ուրսուլա Ֆոնդերլայնի։ Եբոր կազմած էին Նիկոլ Փաշինյանը, Բլինքենը, Բորելը, Ուրսուլան Ֆոնդերլայնը։ Իր ելույթումի՞ շումե քես միլիարդի մասին խոսք նաև կա։ Այդ ո՞ր քես միլիարդի, որը որ իրականացրեց Հայաստանը։ Ոդ, լավ, հիմա պետք է ստուգենք, ինչքան էֆեկտիվ։ Հույսում եմ, որ ոդ չեն իրականացրել այս 5 միլիարդի մասին, ինք, ինքը հիշեց, ինցի, ինցի ինքը հիշեց։ Ինչի՞ չասեց, այ հիշում ենք 2.6 2 միլիարդ 600 միլիոն։ Քանի որ մենք չենք ներկայացնում, ինչ են կուզում։ Ուրեմն հիմա գլխավոր նպատակը կառավարությունից դա պետք է լինի ծույց տալ, էսա մեզ պետք, էսա մեզ պետք, էսա մեզ պետք, որ նոր գումարներ իրանք պատրաստ լինեն տալ։ Եկեք հարցի քաղաքական մասինը անդրադառնանք։ Իհարկե հանդիպումը տոնտեսական բնույթի էր, բայց ակնհայտ է սրա քաղաքական համատեքստը։ Բկա քոչելով նույն եվրոպական խորհրդարանի 2023-ի հոկտեմբերի վարչապետի ելույթը Արալ Միրզյանոռերës ասում էր, որ Հայաստանի Հանրապետության ղեկավարությունի եվրոպա կան ձգտումներ եւ մենք կառաջնորդվենք այդ ձգտումներով պան Գրիգորյան ակնհայտ է որ եթե Հայաստանը հապկից եւ ԵՏՄ-ից դուրս գա լինելու է ոչ տոնտեսական հետեւանքներ հատկապես որ Ռուսաստան արդեն իսկ որոշ ապրանքների նկատմամբ պատժամիջոցներ ըստ էության պատժամիջոցներ կիրառել է եւ չի թույլ տալիս իր տարածք ներմուծել կարելի ասել որ այս երաշխիքները կամ այս ծրագրերը որ տրվելցին Հայաստանին, ինչ որ իմաստով նպատակ ունեն նախապատրաստելու նաև ԵՏՄ-ից եւ Խաբկից դուրս գալու հարցը նաև որո՞նք է հնարավոր լինի կարավարել տնտեսական ռիսկերը։ Այո, դրա մեջ այդ բաղադրիչը կա, բայց ես ուզում եմ ասել այդ բուրդուկասի քաղաքական շատ կարևոր է։ Գիտենք, ինքը ջանկեր ջանկեր գործադրեցին Ռուսաստանը Ադրբեջանը ու վերջի փուլում Թուրքիան որ խախան են։ Այդ հիշում եք, սпарնալիկները, բաց սпарնալիկը շանտաժը Ռուսաստանի կողմից Ադրբեջանի ամեն մակարդակով, առաջի դեմքերից սկսած 10-երորդով ապարտված։ Հիշում եք այս բաց սпарնալիկները հետևանքների մասին։ Ուրեմն քաղաքական ասպեկտը ելավելի կարևոր էր։ Վերջում, եթե Ռուսաստանը Ադրբեջանի մոտ բան չստացվեց, Պարզեր, որ հանդիպումը կլինի իրանք չկարողացան կարողացան մեր կառավարությունը այդքան վախացնել որ Նիկոլ Փաշինյանը հետ կանգնի դա ողջունում եմ որ մինչև վերջ ներոն կանգնած էին դա это стривальчичи մտածեք որ ավտոմատ չէ ասած պետք է գնա։ Կնեեք դա ուղղեցու են նաև հարցակումներով, այսինքն կրակոցներով ավելիկան դրեց։ կրակոցներով բայց այնտեղ կային քաղաքական, դիվանագիտական, դաշտի սպառնալիքներ, այդ լուրջ բաներ են։ Մարտինկ մտածում են, խոսումա էլի Մարիա Զախարովան, խոսումա էլի Սերգեյ Լավրովը։ Դրանից հետևում են լուրջ քայլեր։ Ես չեմ համառում պատահական, որ մի քանի տեղ, նայես Իսրայելում հայկական համայքի դեմ քայլարվեց։ Հենց Ադրբեջանի պատյաչով դարվեց։ դա Հարցակում, պատկերացնու՞մ եք Իսրայելը ինչ էլ չասենք դեմոկրատական երկիրը, որ ռազմական հարցակում խաղաղ ցույցարարների նկատմամբ հայերի այդ կովերի այգյում։ Միթքս ինչո՞ւ է բա, ոչ մի բան պատահական չի լինում վերջում երբ որ տեսան որ չեն կարող վախածնել Նիկոլ Փաշինյանին ինքը կգնա, հիշում եք Թուրքիան միացավ, բայց Թուրքիան մեսիջը Հայաստանին չեն ուղարկում։ Ֆիդանը գնաց, Բլինքենի հետ հանդիպեց, մի նպատակով, etel գախնիկ ձեզ վածեմ, նպատակը նա էր, որ Բլինքինը չմասնակցի։ Իրան հասկացավ, եվրոպացիք ու հայաստանցի կոպիտ ասած կգնան, հիմա ինքը փորձեց Բլինքենին։ Հիմա կգրահեք, ինչ ինքը առաջարկեց Բլինքենին, որ շანს կար որ բլինկենը հետ կանքնի։ Պարզ է, իրենք սկսեցին ասել մենք կկտրենք մեր հարաբերությունները ռուսաստանի հետ, մենք կհրաժարվենք S-400 այդ հակաօդային համակարգից ռուսաստանի եւալ-եւալ, բայց բլինկենը հետ չկանքնեց։ Օրինակ այս ինֆորմացիան ինձ մոտ եվրոպական աղբյուրներից է։ Եսինչ եմ ուզում ասել, այն որ կայացավ այդ հանդիպումը, դա լրջագույն հաջողություն է։ Այո, մենք սպասում ենք ավելի, ճիշտ է, ուզում ենք ավելի շատ, բայց այդ քաղաքական գնահատականը պետք է տրվի ու դուք շատ ճիշտ բացասացրեցինք քաղաքական մասը ու ես ասեցի այն փաստը կող կայացավ շատ կարևոր է։ Բայց այն փաստը ուղղա եթե քարտակ հայաստանի կառավարությունը հրաっぱրակեց դուք գիտեք այդ փաստը եւ եվրոմիությունը այն պլանները որ կան միանշանակ այնտեղից երևում է նախապատրաստ դումե Հայաստանը դեպի Եվրոմիոցուն դեպի Եվրոմիոցան ասոցիացիա գնալը։ Ու չտե որ բարձը պետք է աշխատես որ ստացվի։ Բայց մի հարց ես չեմ mm. ուզում կապել կապել այդ երկառա ՏԵՎ աշխատանքի, որը անհրաժեշտ է։ Մի տարի, 3 տարի, 5 տարի պետք չի կապել մեջ իրավունքի դիմել Եվրոմիոցանը անդամակցություն ստանալու։ Հասկացաք, չէ՞։ դու պատրաստ չես լինի էլի մի շարք տարիներ կարողა 5, կարող է նույնիսկ 10 գնաս նույնիսկ ինտենսիվ աշխատելով։ Բայց տեխնացությունը դու կարող ես ստանալ նույնիսկ հիմա։ Հասկացա՞ք, հաճախ մարդիկ ասում են դա երկարտեվ աշխատանք է, ուրեմն չենք կարող <դյան> դիմել, ոչ, <դյան> կարող ես դիմել։ Ու մյուս քաղաքական ասպեկտը շատերը չնկատեցին, ինչքան էլ չգորգարար կա կա Ադրբեջանը, Ռուսաստանը, Թուրքիան, այն ամենայինիվ այնտեղ անդտանգային հարցեր ու բարեր հնչեցին։ Resilience կամ security-ը որ հնչում է, ինձ հավատացեք, դա գլխավորը դրա մեջ տնտեսությունը չի։ Տնտեսությունը կարևոր դեր եխավում, բայց, է խաղում, բայց resilience-ը այդ դիմադրողականությունը, քո ճկունությունը վտանգների արձագանքել, դա ուրեմն այդ ասպեկտները կային։ Ես սուղակի գիտեմ, որ որոշեցին այդպես առաջի պլան չբերել, որ Հայաստանը ավելի մեծ ճնշումների տակ չդնեն։ Ու էլ ավելի կարևոր է։ Մի օր առաջ այդ հանդիպումանը հիշում եք պարլամենտական լսումներ։ Նաև այնտեղ մեր ազգային ժողովի լսումներ եվրոինտեգրացիայի հետ կապված։ Նաև եւ այնտեղ ելույթ ունեցա։ Բայց այնտեղ ելույթ ունեցավ նաև եվրոմիոցիա դեսպանը, պարոն Մարագոցը։ Իր ելույթում հստակ էր, այդպես կոչված peace facility ծրագիրը այո նախատեսվում է սկսել Հայաստանի հետ։ Ինչա peace facility-ն համապատիկ չգիտեն։ Peace facility-ը այն ծրագիրնա Եվրոմիացուն Հայաստան, որը հենց ռազմա ռազմատեխնիկական աջակցություն է տալիս, բայց ոչ լետալ, ոչ մահացու զենքերի մասին է խոսքը, պաշտպանողական, բայց այդ պլանը րանք են, բայց զինատեսակներ, պաշտպանական զինատեսակներն էլ են զինատեսակները։ Շատ լուրջ է, բայց միտքս ինչու՞ մեկ այանում։ Ինքն են ասացին ը ու շատերը չգիտեն որ ուկրաինային հենց դրա շրջանակերում եվրոմիությունա աջակցում է այո մոլդովանը կարծեմ թե ստացել է կամ ստանում է այո ֆրանսիական եթ հակաօթայեր միջոցներс նույն այդ peace facility գրեթեի արժիքում ու ու նաև <shako> որտեղ <shako> եմ <shako> ես դա տեսնում դուք գիտեք գիտեք այս հանդիպումից հետո փաշինյան ուրսուլա ֆոնդերլայն բլինքեն այնտեղ գրված է որ ընդլայնված քաղաքական երկխոսություն այդ ընդլայնվող կական երկօցան մեջ այս ձևի հարցեր կան։ Ուրեմն արդյունքներ կան ու պետք է այդպես վացցալ, ավելի շատ բան ենք սպասում։ Սակայն գառը, այսինքն ես հասկացա, բայց տեսեք նաեւ պարոն Գրիգորյան, ինչային հայտնում ԵՄ-ն եւ ԱՄՆ-ն Անտակույս Հայաստանի ուժեղացման եւ դիմադրողունակության բարձրացման հանձնարարության մասին այն խոսում իրենց հանձնարարության ռեգիոնում կայունության եւ խաղութի ամրապնդման միջոց համարելով հայաստանի ուժեղացումը բլինքենը ասում էր ամնեն հավատարիմ է մնում մե, հայաստանի օկտելու ամրապնդելի ժողովրդավարությունը հասնել տտեսակամ բարգավաճման կարության տարածաշրջանային ինտեգրման միջոցով մենք ուզում ենք որ հայաստանը լինի կայուն աշխ, կայուն եւ ուժը հա սա քաղաքական իհարկե կաղ խոսք է բայց մենք տեսում ենք նաև գործ դրատակ որոնց դրսևորումներից մեկը ընդհանմամը մեկը ապրիլի 5-ն էր այն ինչու արևմուտքը որոշում կայացրեց Բայդենի այս վարչակազմը եվրամիության եվ այս նախագահությունը եվ որոշակի ներդրում կատարել Հայաստանի ուժեղացման վրա մեկը բացադրում է ռուսաստանին դուրս մղելով, մեկը բացադրում է ադրբեջանի դեմ։ Ինչ ինչ է դուք տեսնում։ Ես չեմ կարծում, որ ինչ որ մեկի դեմա, ես կասեի այդպես։ Իրանը առաջինն է։ եդպես, առաջինը, Մեր ժողովրդավարությունը ուզում են աջակցել, այդ իրանց շահերից է բխում, քանի որ իրանց մոտ ժողովրդավարական համակարգերը ուզում են աջակցել։ Ա, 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 Օրինակ նայեք ոնց է Պուտինը աջակցում Ալիևին։ Ինչի աջակցում։ Ոչ միայն ինչ որ շահեր, համատեղ full գլխավորը որ այնտեղ ավտորիտար ռեժիմը պուտինը ուզում է որ տարածվեն ավտորիտար ռեժիմները ուժեղանան աշխարհով մեկ։ Ուրեմն իրանք ուզում են մեր ժողովթավարության աջակցել, բայց գլխավորը պատճառը ուրիշ է։ Իրանք հասկանում են, որ Մոսկվայում, Կրեմլում կա որոշում կազմալուծել մեր պետականությունը։ Իրանք կտրականապես դեմ են։ Կտրականապես դեմ են։ Իրանք դեմ են, որ ժողովրդները կորցնել անկախությունը միայն թե ռուսաստանը չի ուզում տեսնել այդ ժողովրդերին անկախ։ Հենց դա է պատճառը։ Այստեղ մեր շահերը համընկնում են, պետք է աշխատես, որ ստեղ նաև ձեր ասածի նաև որ իրանք ուզում են նաև տնտեսական mm -hmm ես պետք է զգուշացնեմ մեր հասարակությանը ու մեր բիզնեսմեններին, որոնք կարճած են ռուսական շուկայից։ Հասկանում եմ, իներցիան աշխատում է, չէ՞։ Մարդիկ այդ շուկայի հետ աշխատել են, լեզվի խնդիրներ կան, այլ խնդիրներ կան, բայց ուզում եմ բոլորին զգուշացնել, այդ որոշումը մոտորերից կհրաապարակվի։ Ինչքան հասկանում են Ռուսաստանը դուրս է գալիս, եւ եվրասիական տնտեսական այդ շուկայական հարաբերություններից։ Բարձա իրանք կյանքում ցույց չեն տա որքան դվի եվրասիական տնտեսական միությունը, դա լծակ է մեզ սպայելու բրիմեջ, բայց իրանք են դուրս գալիս այդ համակարգից, այդ մոտորը երას դուք կիմանաք ինչ։ Ինչն եք ունենք ասել համակարգը։ Ա իրանք ինչ են ասում։ Ռուսաստանը ասում է։ Այս որոշումը, որը մոտորը երես կլինի, Ռուսաստանը թողնում է Իրավունք ինչ որ հարցերով շուկայից դուրս գալ։ Օրինակ, Ցորենը Ռուսաստանը ասում է, քանի որ մենք պատերազմի մեջ ենք, այդ Ցորենը կարող է մեզ համար pakasացություն mm -hmm. տա, ուրեմն մենք այդ Ցորենը նույնիսկ եվրասիական տնտեսական միության պետությունների չենք ցախի։ Ա ու հիմնավորումը շատ հասարակ է անվտանգային եւ պաշտպանական հարցերով։ Կան այլ ապրանքներ այլ ապրանքներ, ոչ միայն սնդամթերքը կարող է դուրս բերեմ։ Երկրորդը անվտանգության, առողջության տեսանկյունից մենք նաև կարող ենք ճնտունենք այլ երկրների ապրանքները։ Խոսքը գնում է ՅԱՏՄ-ի երկրների մասին։ Դուք գիտեք, ՅԱՏՄ-ի խաղը կանոններով ոչ մի սահմանափակում երաւունք չունեն անելու։ Ոչ մի սահմանափակում։ Կարող են ֆորմալ վերին լարսը փակել, ասեն եղանակը vat-նա, բայց դեյյուրը չեն կարող որ իրանքից գնում ենք ռուսաստանում մեր ձեռներեսը գնում է առնում է մի տոնա ցորեն ինքը իրանք չունի չթողնել որ մուտք գործի ռուսաստանից վրաստան ու հայաստան հիմա ինքը թույլ է տալիս իրան կոպիտ ասած այդ որոշումը ուղղակի օրերի հարց է այնտեղ նույնիսկ մեխանիզմը շ작եցի հին ղորբա մեջ զուշացնել եւ այլալով որ պարտներներին զուշացնել դա նշանակում է որ ռուսաստանը սկսեց դուրս գալ այդ շուկայքան հարաբերություններից լծակը մեր վրա կը պայի, յատըմը չի քանդի, բայց ուրեմն զգուշացնում եմ այդ ձեռներեցերին սկսեք աշխատել այլ այլ, այլ ընտրանկային շուկաներ մังկալ եւ շուկաներ մեր ապրանքի համար եւ բերելու իմաստով ասենք Հայաստանը ապակասունի ծորենի, Հայաստանը այլ բաների ապակասունի։ Ուրեմն ուրիշ տեղերից մանեկ եք։ Օրինակ դե Ամերիկացները աջակցում են Հայաստանի նույն նույն ծորենի, այսպես աղբյուրների, հա, շուկաների դիվերսիֆիկացման հարցով հիշում են կոնգրեսում լսումների ժամանակ Ես այդ ներկայացուցիչներ ասում նաև էներգետիկ դիվերսիֆիկացիա, այսինքն կա որոշակի աշխատանք մնում է Մնում է նաև դա այդ մենք հաճախ այդ ենթադրյալ պատժամիջոցների չափազանց բացասական լույսի ներքո ենք դիտարկում, բայց ինչ տեղի ունեցավ ցինկի շուկայի ողբայությամբ։ Ռուսաստանը հրաժարվեց ցինկ վաճառել, Հաստանը գտավ այլ աղբյուրներ։ Միգուցե այդ բացասական ենթադրյալ սցենարը, որ կարող է տեղի ունենալ, հայական կողմը օգտագործի այդ քաղվածությունները նվազեցնելու, պարոն Գրիգոյան։ Այսինքն՝ ված բանի մեջ փորձել դրականն է ինչ-որ լույսներ ստանալ մի անշանակ ճիշտ եք։ mm. Մի անշանակ ճիշտ եք։ Ռուսաստանը մեզ ուզում է ճնշել, նայ վայ տվու, ապա ռազմականացնել, դա ական հայտ է։ Զինաթափեցին Լեռնային Ղարաբաղը, հիմա գնում է զին փորձ զինաթափել Հայաստանը, մեր կառավարությունը ու ավելի ճիշտ mm -hmm. ոչ միայն կառավարությունը, նայ փորձագետներս կոմիտասած հասկացանք ինչա կատարվում։ Ոսկը ցացինք այլենտրանքներ մանգալ, բայց միտքս գիտես ինչում է, որ առանքում մեծ կորուստներ չունենանք, դու պետք է կանխարգելիչ մեխանիզմներ միացնես։ Օրինակ, դուք շատ լավ նշեցիք, որ հենց ամերիկացիք, հենց ծորենի հետ կապված Հայաստանի դեպքում հարց բացածրեցիք։ Այդ որտեղից դա վերցրեցինք, մեկ հազար մի այլ խնդիր ունենք։ Ոճ իրենց հատուկ ծառայությունները փայլուն աշխատում են։ Իրան գիտեն, որ մենք ստանում ենք ցորենը Ռուսաստանից, Ռուսաստանը այդ որոշումը պատրաստում է ցորենը չարտանանելու որոշումը։ Որևան իրանք հասկանում են Հայաստանը ղաղը հացի ռոբլեմ կունենա ու ուզում են մեզ աջակցել։ Մեր ռոբլեմը գլխավորը որ մենձ մոտ պետական ինստիտուտները կայացած չեն, որ կանխարգելիչ քայլեր անեն։ Ի վերջո դուք ասեցիք դե լավ է որ հիմա այլ ընտրանք ման են գալի։ Այո, բայց ի՞նչ թանկ գնով։ Հմ։ Գինը շատ թանկ է։ Տարածքների կորուստ, լեռնային Ղարաբաղի կորուստ, այս ձեր ասածը միանշանակ ճիշտ է, բայց պետք է կանխարգելիչ քայլեր անենք որ մեծ կորուսներ չունենanak։ mm, Ա դե Ուկրաինան օրինակ ցորեն արտանող պետություն է եւ ոչ այդքան հերոու մեծ։ Ա պարոն Գրիգոր, մի դեպք է տեղի ունեցել ըստ Թելսինքյան Խաղաղաքացիական Ասամբլեայի Վանաձորի դրասենակի ահազանգի է ստացել իրավապաշտպան կազմակերպությունը Գյումրիում ռուսական ռազմական ևան, ռոստիկայության աշխատակիցների կողմից Ռուսաստանի երկրորդ քաղաքացուն Առևանգելու եւ 102-րդ ռազմաբազայի տարածքում ապօրինի անազատության մեջ паայելու մասին, այսինքն քան ՀԿ-ին այդպեսի ահազանգ է ելել, նա տվյալ անձը գտնվում է հետախոշման մեջ, ապաստանել էր Հայաստանի զինվորական ծառայությունից հրաժարվելու հիմքով եւ ահազանգում են, որ պատրաստում են տվյալ անձին ինքնաթիռով տեղափոխել Ռուսաստան եւ իրավապաշտպան կառույցը նշում է, որ սա փաստորեն Հայաստանի օրենսդրության խախտում է և, շետինի այսպիսի ազգանուն ունի անձը մենք նախորդը հիշում ենք սետրակովի դեպքը կխնդրեմ ակնաբանել իհարկե դերևս ճշգրտումների նայ բացատրությունների կարիքը նաև պետական մարմիններից ի՞նչ է կատարվում նո ստեղ ռուսաստանը նսեմացնում է մեզ ես բազմիցս ասել եմ այս մեկ մի մարդու հարց չի ասենք ինքը խուսափում է ծառայությունից տասալիքի Ռուսաստանը ուզում է իրա վերադարձնել։ Ոչ մի խնդիր ինքը չունի Ռուսաստանը դիմել մեր տվյալ հավաքուստան հաту կա պայմանավոր։ Մենք ունենք պայմանագրեր Ռուսաստանի վերադարձի եւ ալևայալ դասալիկների կամ, ասենք, հացագործություն կատարածների կարող է դիմել մեր տվյալ հավաքուստը մեր տվյալ հավաքուստը համապատասխան մարմիններին, որ գտնեն այդ մարդում ճշտեն։ Բայց եթե դա քաղաքական հարց է, եթե մարդը Սկզբունքորին Սկզբունքորեն չuzum գնալ, Բանակ ցարայելու հայաստանը չի, տա ռուսաստանին այդ մի հարցը։ Բայց վերցնենք օրինակ ինչորման քանցագործություն կատարիծ։ Ինչ, ինչ պրոբլեմ կա հայաստանը, ինչ վերադառնում է։ Որովհետև դու կարող ես ասել, բայց ինչու՞ իրանք իրանց ուժերովանում են։ Նսեմացնելու մեր ինքնավարությունն է։ Իրանը աշխարհին ասում են, «ես որ գնացիկ Բլինքենի հետ հանդիպեցինք, մեզ մեկա» մենք ուզում ենք հայաստանում բռնում ենք ու ուզում ենք իդեպ շատերը չգիտեն որ որոշումը մեր կառավարության որ zvartnotsot hanavakainz պետք է հանվեն ռուս սահմանապահները նայev այս տիպի դեպքերի հետ երկապված քանի որ որտեղից իմացավ ոստիկանությունը ոստիկանությունը բազայի ռազմական բազայի գյումրիի որտեղից իմացավ որտեղ է գտնվում։ Չէ համակարքից որին ունեն հասանելու։ Ապրեք։ Ուրեմն, ուրեմն այն Facebook-ի մարդիկ, ճարտարապետները, որ կանգնած են Սարտնոցում, այդ ինֆորմացիան իրանց տվեցին ու այդ մարդուն բռնեցին։ Դա անօրինական գործողություն է Հայաստանի ներսում։ Ուրեմն դա NMSM-ի համար է։ Ու երկրորդ հարցը շատ կարևոր դրա այդ ուղակի arrangement-ը։ Ռուսաստանը այդքան լանում են նսեմացնելու մեզ համար, մեր souverenecuna հար հարվածելու ու բլինկենին ասում են ու եվրոմիության տեսակ, եսինչ ուզում եմ ստեղ անում են։ Երկրորդը, դու գիտե՞ք որ ադրբեջանցիկ որ հիմա կռակում են։ Տեսակ օթ են կռակում, լավ, մի երկու անգամ տների վրա կռակ կռակեցին։ Փարզ երևում է, որ իրանք մենակ փորձում են ծույց տալ, որ մենք ինչ ուզենանք անենք կարող են քրակել, կարող ենք բաց։ Այո, չեն համարցակում վնասածանել, քանի որ իրոք արձագանքը ողջ կլինի, բայց այդ պատահականություն չեն։ Իրանք ասում են, որ սրանք չեն դիատեպում իրավիճակը երկրում։ Այսինքն քաղաքական սպառնալիքներին հաջորդում է Հաջորդում է այս ձևի սադրանքներ, դա սադրանքներ են։ Քաղաքական սադրանքներ են, չգիտեմ ինչ, մարդկային սադրանք, բայց դա սադրանքներ են։ Իմ միջալոց Ա, մեր պաշտպանության նախարարությանը խորորեն եմ տալիս ուրشاد ելեք, երբ որ ադրբիջանը մեզ մեղադրում է, մենք պատասխանում ենք, որ ադրբիջանն է խախում է, որ իբր մենք mm -hmm. զինդատարի խախտել ենք, բայց թե ուրشادիլ լինեն։ Նայեք, ադրբիջանը մեզ մեղադրում է, մերոնք ասում են, որ մենք չենք արել, հետո ասում են՝ միջդեր ադրբիջանը մի ժամ առաջ խախտել է։ Ես մեր պաշտպանության նախարարությանն ասում եմ ուրشادություն։ Եթե մի ժամ առաջ խախտելա Զինադատար Ադրբեջանը, ինչի՞ դուք առաջ չնգակ չհասեցիք։ Այս լավ է որ մենք հիմա Եվրոպա դորնախարարությունը եւ Պաշտպանության նախարարությունը արձագանքում են այդ ողջունումեմ, բայց տեսեք ինչ լոգիկա, ինչ նուրբ է աշխատում Ադրբեջանը։ Ինքը խախտելա, մեերոնք տեսան կարևոր չի, հայտարարություն չառեցին։ Մի՞տկհասկանում եք։ Ու հիմա, երբ որ իրանք կ Ո՞վ առաջինը հայտնում է, աստասում է նա ինֆորմացիան է, առաջինը նա առաջացնում է։ Այո, չէ, աչքերը հիմա մեզ հարց են տալիս։ Օրինակ փորձագետները, բաները մեզ գրում են։ ասում են, պարոն Գրգորյան, բայց ինչի՞ հետեք, ապա դուք ասում եք Ադրբեջաննա անում, միջնդեր Ադրբեջանը Հայաստանի souverennutsu-ն ամ զինադատարը խախտեց, ավելի շուտ դու դուք ու շարժական քեցեք։ Այս նյուանսները աշխարհի համար շատ կարևոր են։ Ուրեմն ուզում եմ ասել, որ այդ զուգահեռ գործընթացներին Ռուսաստանի սադրանքները ստեղի քայակացնելը ռուս քայակացնելը, ռուսաստանի քայակացնելերի նկատմամբ չհարգելով մեր ինքնիշխանությունը, մեր պատկան մարմիններին դիմելով, այդ մի սադրանք։ Մյուս սադրանք, որ Ադրբեջանը քրակում է մեր վերակացումը, որ ասի, գիտեք ինչա, ինչքան էլ օգնենք մենք ինչ ուզենանք անել, բացի դրանից Et sadranq mec gideq inch logikakan. Iran qasumen Amerikain du oknumes tesar Hayastana lktianume. Uremen bolor merkhailere aveli synkhron petk eli ev ev alveli arak. A russakan razma bazar ner hertakan ankam achki inknum, vor ezt Rossastani artgors nakharutyun Hayastani anvtangutyan miak yerashghavor e, parvon Grigorian. Du tegyak e? Shnorakatsum. Ha ayo, et haytararotsyan masin tegyak em, yes qasei aitves ռազմաբազանցտեղ եւ ռուս ճարտարապանները գլխավոր չեր աշխavorն են մեր անվտանգության դրա օրինակները շատ են բայց ես verchի օրինակը բերեմ որ որը թարմ է այդ պետերվարի 13-ի ներքին հանդու մեն մեծ գաղտնիք չի քիչ է որ այդ ճարտարապանները ռուս որ այնտեղ կանգնած էին ուշ եկան կոպիտ ասած արձագանքեցին ադրբիջանի բանի կա լուրջ ասած որ հենց իրանք դիրքերը մեր զինվորների հստակածցին, դա է պատճառը, որ 100%-անոց սպանություն էր։ 4 կրակ, 4 սպանություն մեր զինվորների։ Դիպուկարների կողմից 4-ած կրակ է լավերջել։ 4-ած, 4-ած մեծ զոհ տվել էին։ Հասկանու՞մ եք is bhader kan vor chen panjum nuynisk apatsuitsner etpes akanhayt baner kan. Դրանք հետախոզական տվյալների փոխանակման պայմանագիր ունեն։ Իրանք ունեն։ Ա տվեցին, իրանք քրակեցին ինձ վրա։ Միտքս ինչում է նրանում է որ մի քիչ արագ պետք է գործի կառավարությունը։ Մենք չէ միշտ ազնիվ ասում ենք, շարժվեց կառավարությունը, ակտիվացավ ցիվանագիտական դաշտում, պաշտպանության դաշտում լրջագույն քայլեր են արվում, իրաւունք ունեն obacելու դա bytes։ Այս թվանագիտական առագարգացանկերը եւ այլն ավելի շատ պետք են։ Հասկանում եք, դուք քնադատում եք Ադրբեջանը, շատ լավ, բայց մի մի քիչ ավելի շուտ ավելի կարևոր է որ դուք շատ լավ ասեցիք։ Դու գիտեք, առաջին ինֆորմացիան նայում են ասենք միլիոն մի մարդ։ Այս իշոր հարաբերական թիվ է ասում, միլիոն։ Դու գիտեք, երբ որ դուք հերքում եք տալիս ինչքանին նայում։ Մաքսիմալը 20%։ Դա Ադաբիջանը ադ ադ դա գիտի։ Առաջինը ինքը ասում է, հետո ոչինչ, մեរոնք հերք, հերքում են, իրանց ասած սուտ են հանում, նայում են միայն 20%-ը։ Դա օրենք է, դա զլեմենտերի եւ հասարակության ընկալման հետ կապված օրենք է։ Այլ հարցերում են ոչ միայն այս հարցով։ Պարոն Գրիգորյան, Ռուսական ազդայությունների ակամ ավելի ճիշտ կլինի ասել ռուսաստանից միակոգմանի քաղفاعության առաջացած վտանգների հետևանքները Ա խոսել են նաև ոչ միայն փորձագիտական դաշտելով Հայաստանի կառավարության ներկայացուցիչներ VARCHAR-ը ասում էր որ ժամանակ առաջ դա եղել է Հայաստանի ռազմավարական սխալը Արմեն Գրիգորյանը հիշեցնում էր որ Ռուսաստանն ասում է որ եթե ձե ձեզ զենք վաճառենք ձեր դիրքերը կարող է ավելի կոշտանան արտգորձնախարարը ազգային ժողովում լուսումներից մեկի ժամանակ հարց ու պատասխան էր կարծեմ թե չէ մի խոսքով падգամավորների հարցիի պատասխան ասում է որ միակողմանի կախվածություն նշանակում է որ նա է որոշում քես ինչքան զենք վաճարի ըստ այդեմ նաև դու պատերազմում հartifactIdz թե պարտվես օրինակ, հա։ Դստեք, Հաբկի կամ Ռուսաստանի անվտանգային island rank-ներ որոշակիորեն գտնվել են Ֆրանսիայի մատակարարումներ, իդեպեսոր Ֆրանսիայի դեսպանը նշել էր, որ Ֆրանսիան ունի ռազմական տեխնիկա, որը բոլորը ուզում են ձեռք վերել, սակայն Ֆրանսիան տրամադրում է այն Հայաստանին դե չթավ արկենք զինատեսակների մասին աճն որոշները միգուցե շատ հայտնի էլ չեն։ Այն ինչ է մտածում, ինչ է պետք անել, որպեսզի Հայաստանը դառնա անվտանգ դիվերսիֆիկացիայի առումով։ Արդյոք ներկայ քայլերը բավարար են, արդյոք պարտադիր է նույն հապկից դուրս գալ, չգիտեմ, ռազմաբազայի հարց դնել, ինչ էք մտածում։ Աննախ ուզում եմ արձագանքել մի մտքի բուրգես շատ եմ լսում հիմա որ միակողմանի կախվածուն ռուսաստանից վտանգ է Ա... առաջացնում կներեք ինձ վտանգներից մի մասը տվեց իրա արձունքը մենք կորցրեցինք լեռնային Ղարաբաղը լեռնային Ղարաբաղը կորցրեցինք ոչ միայն նախկիների սխալներ, չգիտեմ այսօր ո՞վ է իշխան ոչ միայն նաև վերջում Ղարաբաղի իշխանությունների ու Ղարաբաղի նախկին իշխանությունների սխալ ոչ միայն Այդ կախվածությունը կոշտ միակողմանի ռուսաստանի հետ բերեց կոլապսի։ Իրան կարողացան պարալիզացնել եւ Հայաստանի բանակը եւ Ղարաբաղի բանակը, ու այդ ա, մեր աչքի առաջ էր։ Ուրեմն այդ կախվածությունը բերեց կոնկրետ լրջագույն կորուստների հայ ժողովրդի համար։ Մեր հայրենիքի մի մասը մենք կորցրեցինք։ Չեմ ասում վերջնական պատմությունը Լեռնային Ղարաբաղի հետ կապված, այդ էլ չեմ ասում, բայց այս փուլում կորցրեցինք, որը շանս ունեինք կորցնել կործրեցինք մենակ այդ միակողմանի կախվածության ռուսաստանի հետ։ Եթե ռուսաստանի շահերը համընկնան Թուրքիա-Ադրբեջանի հետ, ինքը պարալիզացրեց մեր պետական ինստիտուտը։ Հիմա գլխավոր հարցը Հայաստանի անկախությունն է կործանվում։ Ա, ապրեք, շնորհակալություն։ Այհիմա գալիս են անկախության։ Այս կորուսները, որ մենք ունեցել ենք, որ կառավարությունը ասում է 200, մոտավորապես 210, 208 քառակուսի կիլոմետր։ Նայե Ռուսաստանի պատճառով մենք կապում ենք ռուսաստանի հետ Նիկոլ Փաշինյանը գնում էր Մոսկվա Մոսկվայում իչոր ընդանուր իրան բաներ էին ասում, վերադառնում են կորուստներ էին ունենում։ Հետո նորից գնաց։ Շիշտների էլ մասնակցում, բայց չեր ոգնում դա։ Չեր ոգնում։ Հիմա հասկացան կառավարությունը, բարի բակտաբար հասկացան, որ Սան Պետերբուրգ, Մոսկվա, էլ պետք չի գնալ։ Ինչ կան գնաս, այդքամ կորուստ կունենաս։ Այդ այդ կապածունը, կապածությունը ռեալության հետ հիմա հասկացան։ Ու նայեք ոնց առակ փոխվում է։ Այլ entrank-ը, որ տվեց մեզ Հնդկաստանը, եվ Ֆրանսիան ռազմաเทխնիկական ոլորտում ավտոմատ դերեց նրան, որ հիմա նույնիսկ Ադրբեջանը մեկ-մեկ հիստերիայի մեջ է ընկնում։ Ինչ է հիստերիայի մեջ։ Ի վերջո այդ զենքը այդքան շատ չի գալիս ազենք, եկավ, շատ լավ է, բայց Ադրբեջանի զենքերի հետ կապված չես կարող համեմատել։ Ել, է, զեն, է, է, հիմա էլ Իսրայելը իրանց սուղարկում է զենք, Պակիստանը ուղարկում է, տարբեր տվյալներով Ռուսաստանը հիմա շարունակում է իրենց ռազմատեխնիկական աջակցությունն, բայց քանի որ մենք ինչ որ մինիմալ զենք ստացանք, որով կարող ենք ինչ որ տեղերում լուրջ հակառակված տալ, ա, ա, Ալևը անգամ հիստերիայի մեջ ու այլ ընտրանքներ զարգացնել, ճիշտ է անրաժեشته ու գնում է այդ alliance ընտրանքը ու հագեն մենք ասում ենք առագարեք mm. ռազմա ռազմատեխնիկական էներգետիկայի ոլորտում օրինակ դուք հիմա շատ լավ հարց տվեցիք բայց ի՞նչ է պակաս պակաս է առագությունը օրինակ ես հարց եմ տալիս ի՞նչ էր խանգարում մեզ նույն ապրելի 5-ին բլինքեն հետ վերջնական համաձայնեցնել գիտեք այդ մոդուլային ռեակտորը Այն նոր ա տոմակայինի կառուցման հարց։ Նու, ժորտի լեզվով նոր ա տոմակային, դա կոչվում է մոդուլային ռեակտոր միացան նաններից։ Շատ կոմպակտ է, մեծտեղ չի զբաղեցնում։ Տեղափոխելը մեծ ռոբլեմ չի։ Եթե ամերիկան ուզենա, օ գիտեք, ով կտեղափոխի, ձեզ ասեմ, դուք կզարմանաք։ Պայքար կգնա Ադրբեջանի ու Թուրքիայի միջև։ Ու միջոցով կը մտնի այդ ատոմակայանը որ աչքի լույսը դառնան ամերիկային։ Նույնց այդ Թուրքիան բարձրացի դու փոքր ախբերես գնա քո անկյունը նստի ու կը բերի։ Մարդիկ չեն հասկանում։ Չեն հասկանում այս ոնց է, ահ Ֆրանսիայի զենքը եկավ։ Որ Ռուսաստանը բացասում էր ոչ թե Ադրբեջանի, ոչ հայաստանի զենքը չենք թողնի, հենց որ Ռուսաստանը թողեց ու մեր բਾਰੇ կամ ժողովուրդը քերքար բացատրում է որ քանի որ ժողովթավառությունն է Հայաստանում դրա համար զենքը մարդիկ չեն հասկանում ինչ է նշանակում երբ որ աշխատում ես հզորների հետ աշխարի հիշեցնում եմ ձեզ gahrabire qaseq es von derits imatsak vor varastanov chemberi turkiya chi toghni vor et reaktor amerikayi gav varastanov vor tsutsta amerikain vor achki luis na amerikayi ishkakan dashnakits na batsi dranits ajaktsumi e zargatsman bats nayev menk spasumenk vor miatsial nahangneri jankherov yev ashqhatenki artsumkun ev turkiyan samani batsumi iragaratse che jisht jisht ekhasum bats mitkes inchu mekayanum menk et harts e orinak karoghenk lutsel apreli 5 Բացի դրանից ես ուզում եմ ասել, գիտեք, ճիշտ է, այն որ բոլորը ասում են դիվերսիֆիկացիա դա դա քիչ է։ Պետք է նաև բացի էներգետիկ ոլորտում դիվերսիֆիկացիան, երկաթ գծային դիվերսիֆիկացիա այդ ոլորտում պետք է մոնոպոլիաները Ռուսաստանի ոֆիցիալ զրկել ու իրանքունես, քանի որ իրանք ներդրում չեն անում, ինվեստիցիա չեն, ոչմբան չեն անում, բայց գլխավորը դա չի։ Դու պետք է ընդրացուն կատարես, որտեղես դու Եթե դու ընտրություն չես կատարում, քո ռոբլեմները չեն լուծվի։ Կը լուծվեմ մասամբ։ Օրինակ Ֆրանսիան նպատակակաուված օկնում է։ Մասամբ է կը լուծի, բայց ամբողջտամ չես լուծի, քանի որ դու պետք է կպնես, ժողովրդելըս ով ասեմ, միանաս լուրջ համակարգի, լուրջ համակարգը որն է, հենց Եվրոմիությունըն է։ Քանի որ Վրաստանը տեխնաց ու երկիր է, շուկայը շուկան, շուկան Եվրոպայի եկավ հասավ սահմանին հայաստանի քանի որ турքայի կողմից մենք խոչընդոտ տեսնում ենք բայց ད་տեղ մենք չենք տեսնում վրաստանը այդ ազատ գոտու անդամ է շատ արագ կարելի է վերադասավորել շատ արագ դա մի քանի տառվա հարց է էլ ինչ որ երբ դու գիտեք նույն ցորենն է երբ որ դուք ասացիք վրաստանը մի մասը αρնում է ուկրաինայից նո շատերը չգիտեն ուկրաինայի ցորենը ավելի աշժան է ժանա, ու ավելի ողակյալ է ասենք ռուսաստանի ցորենից մերոնք չի ռուսաստանից берում են քանի որ այնտեղ կոռուպցիոն խաղեր կան մեր բիզնեսը սովոր է Ռուսաստանում է դա ակնհայտ։ Կոռուպցիոն Ռուսաստանում երևի կոռուպցիաով միայն Պուտինի աթորը չէ կարող դնել, թե չէ ամեն ինչ։ Ու իշքան հասկանում <coughs> եմ Ադերբեջանցիք դայլ գնացին, դայլ գնացին, of pastor and put Պուտինը թույլտավ է ադերբեջանցիներին զավթել Լեռնային Ղարաբաղը, միջդեր դա Ռուսաստանի շահերից չի գենում։ Ու այս ձեր հարցը շատ կարևոր է ինչ պետք է արվի քիչ է մենակ դիվերսիֆիկացիան պետք է նաև ինտեգրացիոն process մեծս կսել եվրոմիության հետ դու հասկացակ առաջերտեն քաղաքական ինտեգրացիա ու հետո այդ բոլոր քայլերը իմիջալ ձեզ ասեմ որ մարդկանց ուշադրությունից վրիպեց որ մենք ստորագրեցինք եվրոջաստը եվրոյուս ույս այսինքն հիմա մենք կպայքարենք կոռուպցիայի դեմ, պայքարենք հանցագործության դեմ, պայքարենք terrorizmi դեմ համատեղ եվրոպացիների, իրանք լրջագույն եւ սարկավորումներ, եւ իրանք փորձը եւ դիտելիկները ամբողջը կդեն ներդնեն այդ պայմանագրերի ու պետիմտատները թոքր բաներ են հասկանում եք մեծ բաներ են <y> այդ ինստիտուցիոնալ <y> խոհակներով միացում է այո դա եվրոպական արտադրությունը մյուսը սննդի անվտանգության հետ կապած USAID-ի ստորագրած պայմանագիր միքնա էդ գումարը այդ գումարը այդ գումարին 0.1 գումար կգա իրանք ուղակի ասում են դուք կարող եք դա մարսել արի փոքրից սկսենք եթե մարսում եք, բերում եք ասեք ես կառավարության մոտ տեսնում եմ այդ ցանկությունը բայց նաև տեսնում են մեկ շատ վտանգավոր տենդենց, որ կառավարության ներսում լիքը մարտի կա, որ անընդհատ торմզ են տալիս։ Արքելակը միացնում են։ Հիմա դժբար է ասել, գիտելիկների պակաս է, թե ուղակի agentura-ն է։ Ես չեմ կարող ասել, այդ հատուբ ծառայությունները պետք է զբաղվեն։ Ստանալ կան, պարոն Գրիգորյան զրույցի համը Factor TV-ում հիր ընկալել է Ստեփան Գրիգորյանը։